16 թվականի դեկտեմբերի 24-ին բազմամարդ էր վիրայոց թեմի հայարտուն կենտրոնի գալուս Գյուլբեկյան սրահը, որտեղ կայացավ կենտրոնի ստեղծագործական խմբերի 20-ամյակային հաշվետու համերգը։ Համերգին ներկա էին վիրայոց թեմի հոգևոր դասը, առաջնորդարանի պաշտոնեությունը, հյուրեր, ծնողներ։ Միջոցառումն սկսվեց տերունական աղոթքով և վիրահայոց թեմի առաջնորդի օրհնությամբ։ Թեմի մշակույթի բաժնի տնօրեն և հայարտուն կենտրոնի ղեկավար Լևոն Չիդիլյանի ներկայացմամբ իրար հաջորդեցին խմբերի և անհատ կատարողների ելույթները։ Դուդուկի և դհոլի խմբակների սաների հոգետով նվակը, պարային համույթի ավակների և կրծերների խմբի խրողթ պարը, երկչախմբի ազգագրական և ժամանակակից երկրի մշակված կատարումները, էստրադային համույթի նվակը, մենակատարների հոգետով երկը արժանանում էին ներկաների ջերմ ծափողջույններին։ Հիրավի առավել կատարելա գործվել ու հղկվել էր կենտրոնի սաների կատարողական վարպետությունը։ Առաջ ընթացը հրաշալիորեն բացահայտվեց կոմպոզիցիոն համարներով, հատկապես մուշ-մուշ երգի կատարմամբ։ Համերգի հրաշալի ավարտ դարձավ Արցախ կոմպոզիցիան, որը ներկայացվեց Ներսե Շնորհալի երգչախմբի, Դուդուկի, Դհոլի, Տարոն Պարային խմբի և Հայոց բենդ վոկալ գործիքային համույթի ներդաշնակված մասնակցությամբ։ Հիրավին նկատելի էր Ներսե Շնորհալի երգչախմբի խմբավար Մարիա Աբուլյանի, դաշնակահար Կարեն Միրզոյանի, Տարոն Պարային համույթի պարուսուց Սուրեն Աբրամյանի, Դուդուկի և Դհոլի խմբակների ուսուցիչներ Իվան Մկրտչյանի, Ռոբերտ Կաշևանիձե, Հայոց բենդ վոկալ գործիքային համույթի ղեկավար Վլադիմիր Ասատուրովի աշխատանքը, սաների հոգում հայ մշակույթի նկատմամբ սերը զարգացնելու, ազգայինի նկատմամբ հետաքրքրությունը ճիշտ ուղղորդելու համար։ Արժևորելով գեղարվեստական բարձր ճաշակով կատարողական մեծ վարպետությամբ ներկայացված ելույթները, վիրայոց թեմի առաջնորդի օգնական հոգեշնոր տեր Խորեն Վարդապետ Հովանիսյանը երախտագիտության խոսքեր ուղղեց սաների ծնողներին, ովքեր իրենց զավակների հայեցի դասերակության կարևորությունը զգալով նրանց ուղղորդում են հայարտուն կենտրոն։ Կիսամյակային հաշվետու համերգն արժանացավ վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի օրհնությանը և գնահատանքին։ Ասեմ, որ մենք գարնանը, երբ որ օրերը տաքանա, վարձելու ենք մի մեծ դահլիճ, հրավիրելու ենք այստեղից
շատ-շատ տեղերից լեփլեցուն հազարոքանոց դահլիճ լսվելու է եւ միմիայն մեր կենտրոնի սաներով մենք ելույթ ենք ունենալու եւ ինչպես տեսնում եք մենք կարող ենք դա անել արդեն ու մեր հասարակությանը դա ներկայացնել։ Միջոցառումը ստեղծագործական խմբերի կատարողական վարպետությամբ եւ դրսեւորած հուզականությամբ դարձավ Հայարտուն մշակույթի կենտրոնի կայացման վկայություն։